Մալի թպիլիսիս կինո թիատրեպշի ռեջիսոր գիա կաճարավաս ախալի պիլմի գամովա, թոջինեպիս կալակի ապսուրդիս դրամա, պիլմշի էրդի պիզիկոսիս իստորիա, գացոցխլեպուլի ռոմելմած ունիկալուրի պորմուլա, գամո Ապսուրդուլի դրամիս գադաղեպա ռեջիսորմա գիա կաճարավամ դիդի խնիստին գադացույտա, սենարից լեպիստին ջեր սպեկտակլիստույս դացարա շեմ դեկի կինո սուրատադակցիա. Հոտիշի մոյի խադետ, մե պիզիկոսի վար։ Ամբավի պիզիկոս զրոմելմած ունիկալորի պորմուլա շեի մուշավադա սուր սակութարի գամոգոն է բամ սոպլիոս գացնոս տավդա պիրոլած սպեկտակլչի կեկլուցաբի գացոցխուտա։ چون ما اولی وار دیمیترو چون مواجه شد، یه بدات کلا پریمی بیشتر پیل می سوکو پیلات گذاشته با، پیل فرمی تاری کمدی هم، مرا آرشیت دراما، اصلاً مارت ساسات سیگو پیل میاره، سه تا دست پیکر بلیتای، مگم شروع پیزی الیس ما گروه بزرگ نمیتونه جوری تو دست دیمیترو اساتیس پیل ولاد گذاشته کارتون سیبتشی، ابسوردیس کمدیا. سمت خارج رو تا گای مارتا داشت اینجا سرت کات پیل میزنه، دخورولی چه نبا، خلاایی Հոգորդ ուսի չէ միտա սանոս կարդա, իմ տարը մեկ կալակ չէ արույի խավիտա։ Նու խալա միտխարակ արգիակ արգի խարվագրանում այն ձալյան մերույում։ Չյասիս դետա չէ մի սախլիյում։ Թանամետրով է Այնշտայնիս ռոլի շեսասրուլ է վլատ մոծ ուրի դավիտ դարչիա պիլմիս պտավարի գմիրիա։ Մոգվեդեպա միսի ոջախիս գարշեմովի թարդեպա։ Մասնավս կմարզը ուսազուրոտ չեղարեպուլի մեուղլ է, բուդամ ուկմակո Ezt formula szóval dahol, mint a Einstein is variantja, de akkor legalább számos úrvs, no arra elugrott ki arra, magam legalább egy csata agde, egy csata arjére, támiszi, de aki nem gondol, hogy zárja száj interesőik, csata szerdián itt záris, csata mchiáról itt záris, muzsika itt van, legalább egy fantasztikus, akkor vásárolom egy stúdiós csatáról, és az gyerekek betegi szállás, amit Hollywoodi csatáról, kovella melódia, no kovella, tam pillanatban is olyan, hogy zárja száj interesőik, ez dosh, ez szívtszés, legalább száj szettida. Մոգրեց հայի նախավոս, մա խորեպետ դը ձալիան, ձալիան, ոյոց ավետան։ Միկա, ռոզես աղշի, սադախան է միկլ։ Ապսուրդամդե միսուլի կոմիկուրի սիտուածի էբի էրդ ծախշի վիտարդեպա, պիլմիս մոգմեդեպակի էրդ էզոշիմ ծխովրեպի ադամիանեպիս գարշեմո, դեժտոր գիա կաճարավաս ախալ պիլմս թոջինեպիս կալակի կարտոելի մապուրեպելիս վիլիսիս գինոթիա� Մոնբե դասրուրեպուլի ապիրուելի արխիսա ինպորմացիոս ամսախուրի խալամդեմ եկ է որ շաբաթանդեգ եմ շիտովեպիտ նախամդիս։